Ansaznasi nincsen cancel. Բազմապատման կանոնը կարող եք ասել։ Հավասար առաջին ֆունկցիայի արդյունքը բազմապատկած երկրորդ ֆունկցիայով գումարած երկրորդ ֆունկցիայի արդյունքը բազմապատկած առաջին ֆունկցիայով։ Սինուս X-ի արդյունքը ինչի՞ հավասար։ Կոսինուս X-ի։ Կոսինուս X-ի արդյունքը ինչի՞ հավասար։ Մինուս սինուս X-ի։ Տանգենսինը։ Մինուս մեկ բաժան սինուս քառակուսի X-ի։ Ճիշտ է, ժողովուրդ։ Կոսինուս քառակուսի X-ի։ Կարա մեկ բաժան սինուս քառակուսի X-ի։ Կարա կարտացեք միշտ սինուսը բաժանը մեկ կոսինուս, հետո է սրացանցյալն եք հաշվում։ Սրացանցյալը ոնց է։ Կոսինուս X-ը բաժանս մինուս չելավ, մեր բերեմն հավասար կլինի սինուս X-ի արդյունքը անգամ կոսինուս X, այսինքն կոսինուս քառակուսի X, հետո հանած գումարած սինուս քառակուսի X, բաժանս կոսինուս քառակուսի X, բերեմ գումարը կլինի մեկ, բաժանս կոսինուս քառակուսի X, ոքե։ Անգիր պետք չի հապարտադիր չի անգիր հիշեք, ինքան որ կարինը կարտացեք։ Այսօրվա թեմաները, միկ շատ չի գրաս թեմաները, երկու հիմնական թեմայա, մեկը այդ chain rule-ը, այդ շղթայի կանոնը, բարդ ֆունկցիայի կամ համադրույթի ածանցյալն ենք անցնելու ձեր հետ միասին, մեկ էլ բանը լոպիտալի կանոնն ենք անցնելու, ոնց որ այդքանն է։ Չէ, ռուլի իմաստը ինչն է, հա, օրինակ ենթադրենք ունենք սինուս X քառակուսի, սինուս X բարձրացած քառակուսի ֆունկցիա, ինքը տենց բարձ ֆունկցիա է, որտեղ երկու հատ ֆունկցիայի համադրույթը, ով կարող ասի, որ ֆունկցիաների համադրույթն է սինուս X-ի քառակուսին։ Սինուս X-ի ու քառակուսային ֆունկցիային fx ինչ որ fx ինչ որ sense average x-ի տեսքով եմ ուզում գրեմ, ասեք fx-ը ինչ է, ժ x-ը ինչ է, fx-ը հավասարա x քառակուսի, x-ը հավասարա սինուս x-ի, այսինքն f համադրույթ ժ x-ը այս երկու ֆունկցիաների համադրույթ, այն ռույթն է, որն է սինուս X-ի քառակուսին է։ Այս ֆունկցիաները ածանցելու համար քիչ մոտեցում կա, ոնց է դի արվում, այս երկու ֆունկցիաների ածանցյալներն ենք հաշվում, մեկը X քառակուսու ածանցյալը, երկու X, այդ նույնն է, որ եթե ինչ-որ A քառակուսի լինի, A քառակուսու ածանցյալը կլինի 2A։ Նույն ձևի, եթե D sinus X-ի քառակուսի բաժանած D sinus X լինի, այդ նույն 2 sinus X-ն է։ Բայց դեռ նաև մի հատ բան ենք օգտագործում, D sinus X-ը, որի ածանցյալն է cosinus X-ն է։ Այսինքն ֆորմալ sense ասեմ, եթե ունենք F G X, S նշանակենք F G X-ը, եկեք նշանակենք H X-ով, հա, H X-ը F G X ֆունկցիաների համադրույթն է, ենթադրենք, հետաբար D H-ը, որպեսզի ըստ D X-ի S ազանցյալը հաշվենք, այդ նույնն է լինելու մի հատ D F-ը ըստ D G-ի հաշվեք ու բազմապատկեք D G-ն D X-ի ազանցյալը, այսինքն մի հատ S F շտրիխն եք հաշվում,
Mi ha tali amici gesteri fixe. Sinkin ya te sinus x-i karakosina, mi ha te srazantzion ek hashum 2 ankam sinus x, mi ha tali ira taki es funkcia en gx-e sinus x-i azantzion ek hashum bazapatkum. Statsma 2 sinus x cosinus x. Այսինքն t sinus x քառակուսի բաժանած t sinus x անգամ sinus x-ի ազանցյալ t sinus x բաժանած dx։ Եթե ունենք s fg-x-ը, նույն նավար f'gx-ը հաշվեք, g'x-ը առանձին հաշվեք ու իրանց արտադրյալը հաշվեք։ Մենակ ենթադրենք ունենք ln sinus x, s մի հատ ֆունկցիա է, այս էլ ուրիշ ֆունկցիա ln x անգամ sinus x, այս երկու ֆունկցիաները, եթե նայենք տարբեր ֆունկցիաներին, այս առաջին դեպքում ունենք համադրույթ ֆունկցիաների, երկրորդ դեպքում ուղղակի ֆունկցիաների արտադրյալ։ Առաջին դեպքում մենք շղթայի կանոնով ենք ազանցելու, երկրորդ դեպքում արտադրյալի կանոնով։ Շղթայի կանոնը ոնց է լինելու, ln sinus x-ը, եթե gx օգտագործենք, այս ln s սրա ազանցյալը, ln x-ի ազանցյալը ինչի է հավասար, իսկ եթե ln sinus x լիներ, ln x-ը 1-ը բաժանած x-ա, այդ նույնն է, որ x-ի տեղ sinus x հաշվենք, 1-ը բաժանենք sinus x, հետո էլ բաժանապատկենք հենց sinus x-ի ազանցյալով, այդ էլ կլինի cosinus x, այսինքն f'gx-ը, եթե sinus x-ը gx-ով նշանակեք, հա, ln gx-ը, այդ 1-ը բաժանած gx-ն է հենց, 1-ը բաժանած sinus x-ը, իսկ g'x-ն է իրատակի, g'x-ն է լեսնենք cosinus x-ն է, դրա համար այս հրա ազանցյալը 1-ը բաժանած sinus x անգամ cosinus x։ Ուստեղ մի հատ բան կա, որ միշտ սխալվում են, g-ի ազանցյալն են հաշում cosinus, հետո ln cosinus-ն են հաշում 1-ը բաժանած cosinus, այս սխալ մոտեցումը, սենց մի արեք երբեք, այս ձևով արեք։ Այսինքն պետք է հաշվենք f'-ը gx-ում, բաժանապատկենք g'x-ով, սա բարդ ֆունկցիա է ազանցյալն է։ Ենթադրենք ունենք cosinus, cosinus-ի մեջ x քառակուսի ֆունկցիա, ինքն էլ է բարդ ֆունկցիա, որովհետև կարող ենք f(gx) համադրույթի տեսքով ներկայացնենք, եթե f(x)-ը վերցնենք cosinus x, g(x)-ը վերցնենք x քառակուսի, բա cosinus-ի մեջ x քառակուսին, ես նույն f, f-ի մեջ gx-ն է լինելու։ Ու g-ն կոչման ներքին ֆունկցիա x քառակուսին, f-ը արտաքին, cosinus-ը outer։ Իսկ օրինակ եթե դիտարկենք այս ֆունկցիան, cosinus x բազմապատկած x քառակուսի, s ոնց որ չի կոչվելու, հա, բարդ ֆունկցիա, s ուղղակի 2 հատ մեր սովորական ֆունկցիաների արտադրյալն է, ինքը բարդ ֆունկցիա չի, ինչ-որ ֆունկցիայի մեջ մի հատ ուրիշ ֆունկցիա չկա, ուղղակի 2 ֆունկցիաների արտադրյալ։ Եթե ունենք gx-ը, ասա ln sinus x-ը, ու գիտենք, որ ինքը բարդ ֆունկցիա է, նախ հարցը, բարդ ֆունկցիա է թե չէ, եթե այո, ապա որն է inner-ը, ներքինը, և որն է արտաքին ֆունկցիան։ Ով կարա ասի։ Բենա։ Այսինքն sinus x-ը ներքինն է, լոգարիթմ x-ը արտաքին։ Նու, եթե ուսում ենք ազանցենք կոմ բանը բարդ ֆունկցիան, ապա բանը այդ շղթայի կանոն օգտագործելն է,
Եթե չճանաչենք, որ այդ ֆունկցիան բարդ ֆունկցիա է, ապա սխալ ձևով ենք ածանցելու։ Ու եթե այդ ֆունկցիան բարդ ֆունկցիա չի, օրինակ երկու ֆունկցիաների արտադրյալը ինչ-որ ու դուք բանը chain rule-ն եք օգտագործում, ելի սխալ ածանցյալ եք ստանալու։ Ու հիմնականում transcendent ֆունկցիան ինվոյան ֆունկցիաներն են, որոնք պարունակում են իրենց մեջ եռանկյունաչափական կամ լոգարիթմիկ ֆունկցիաներ։ Այդ դրան բարձրագույն մաթեմատիկայում այդ մեն ֆունկցիաները, որտեղ օգտագործվում են եռանկյունաչափական եւ լոգարիթմական ֆունկցիաներ, իրենց ասում ենք transcendent ֆունկցիաներ։ Այս ֆունկցիաների ժամանակա, որ շատ վաղ բարդ ֆունկցիան սովորական արտադրյալների հետ շփոթում են։ Կարևորը, որ չշփոթեք։ Մա երկրորդ հարցը ունենք այս ֆունկցիան, հարցնում այսի բարդա թե չէ, եթե այո, inner outer-ը որոնք են։ Բարդ չի։ Ինչու։ Որովհետև ինքն էլ cosinus x անգամ cosinus x ֆունկցիան է, եթե այս քառակուսին cosinus x-ին վերաբերվել արդեն կլիներ բարդ ֆունկցիա։ Ну, каракуси վերաբերվել հենց cosinus x-ին։ X-ին հենց թե cosinus x-ին, cosinus x-ին ա վերաբերում քառակուսին։ Դեպքում երևի x-ին։ Ասենք, եթե բարդ ֆունկցիա ածանցենք, սխալ կլինի։ Հա։ Որովհետև ինքն էլ cosinus x-ը հա cosinus x-ը չի, այդ ոնց կարողան լինի բարդ ֆունկցիա լինի։ Արտադրյալը։ Դա չեն կարա երկու ֆունկցիաների համադրույթի տեսքով։ Եթե կարող ենք ինչ-որ երկու ֆունկցիաների համադրույթի տեսքով ներկայացնենք f(g)x, ապա կարող ենք ասել, որ ինքը հա բարդ ֆունկցիա է։ Cosinus քառակուսի x-ը կարող ենք չենք կարող ինչ-որ ձև ներկայացնենք f(g)x-ի տեսքով։ f(x)-ը ինչ վերցնեմ։ Cos x-ը եթե cosinus x լինի, g(x)-ը x քառակուսի ինչ կլինի։ f(g)x-ը cosinus x քառակուսի։ Իսկ cosinus x փակ դրեմ քառակուսի։ Իսկ g(f)-ը ինչ կլինի։ cosinus քառակուսի x-ն է, թե cosinus x քառակուսին է։ Չէ, փակագծում է ամեն ինչը։ Ահա։ Այսինքն ասում ենք cosinus քառակուսի x-ը։ Հա։ Հա։ Եթե գրած է cosinus քառակուսի x, այդ նույնն է, որ cosinus x-ը բարձրացնեք քառակուսի, եթե չգիտեք։ Այսի հիշեք, հա։ Եվ որ cosinus-ի մոտ են քառակուսի նշում, այս նույնն է, որ cosinus x հաշվեք, հետո բարձրացնեք քառակուսի։ Սա նույն ժ f(x)-ի ֆունկցիան է, այս համադրույթն է։ Բայց ոնց որ կարող եք որպես այս դեպքում, հա, որպես համբարդ ֆունկցիայի ածանցյալ հաշվեք, համեն որպես երկու ֆունկցիաների արտադրյալ, օրինակ ժ f(x)-ով եթե հաշվենք cosinus քառակուսի x-ի ածանցյալ ըստ բարդ ֆունկցիա, ինչի կլինի հավասար։ Ես սա ածանցյալը ըստ x-ի։ Ըստ x-ին սենցել են գրում։ Բայց դա ստոպ մենա 1x-ից է կախված, կամ այնպեսի չի գրել։ Բարդ ֆունկցիայի ածանցյալը ո՞նց ենք հաշվում։ Մտածում եմ 2 -2
cosinus x and cosinus x. Okay. Since kawa vek mi an kamit sins erku cosinus x pas ma pat kat minus sinus x, ha? Ha, es mi an kamit sinus beri ti araç. Ինչ կարող եք չբերել, էլ երկար որ երկար չմտածեք։ Հիմա ըստ արտադրյալով, հա, ասենք cos x անգամ cos x-ի անզանցյալը։ Կան, ոնց ինչի է հավասար։ Sinus x անգամ cos x։ Մինուս։ Minus Kumarat sinus x անգամ cos x։ Ele é só o Vanessa. Oi, gente. Hala, tira 6, saca com costa 6. Vou comer em quinta linha. Minus L, tira 6, costa 6. Assim que a Sara não vai sair. Assim que a Capchuni for para as barras funcionais, não sei que tem para as barras da Drelner. Mecanu in the next analyse, não sei se for para as Ավելի քիչ հավանական է, որ կսխալվեք, երևի։ Հիմա մի հատ էլ պատասխանեք, հաշը բարդա թե չէ, և inner-ը որն է, outer ֆունկցիան որն է։ X քառակուս, շատ լավ։ Հիմա մի հատ օրինակ նայենք, 5-ից հանած 6x-ի 5 աստիճանը, ինքևս բարդ ֆունկցիա է, մեկը այս 5 աստիճան ֆունկցիանը, մեկն է այս 5 հանած 6x-ն է, inner-ը այս 5 հանած 6x-ն է, այս բարձրացած 5-ը, այս outer-ն է, gx-ը հավասարի 5 հանած 6x, inner-ն է, fx-ն էլ x-ի 5 աստիճան, ասել է outer-ն է, այսինքն f-ի համադրույթ gx-ն է, մեր այս ֆունկցիան f համադրույթ gx-ը, որ հաշվենք, 5 հանած 6x-ի 5 աստիճանն է ստացում։ Այս հրաձանցյալը հաշվելու համար մի հատ f շտրիխ gx ենք հաշվում, բազմապատկում g շտրիխ x։ Ով, ստեղ հաշվենք, հա, լավ, ստեղ հաշվենք, g շտրիխ x-ն ենք սկզբում հաշվում, gx-ը եթե հավասար է 5 հանած 6x, g շտրիխ x-ը մինուս 6-ի է հավասար, f'x-ը, եթե x-ի 5 աստիճան դիտարկենք, f'x-ը, f'x-ը 5 անգամ x-ի 4։ Իսկ f'gx-ը, եթե f'x-ը 5x4-ը, f'gx-ը, ինչի կլինի հավասար, 5 անգամ gx-ի տեղ տեղադրում եմ 5 հանած 6x։ 5 անգամ 5 հանած 6x-ի 4 աստիճան անգամ մինուս 6։ Ես ստացվում է մինուս 30 անգամ 5-ից հանց 6x-ի 4 աստիճան։ Պարզ է։ Նու հիմա է, եթե պարզ է, եկեք մենք մի հատ փորձենք անենք։ Սինուս 2x խորանարդ հանած 4x-ի ածանցյալը։ Նու լավ, սկզբում ասեք բան, inner ֆունկցիան որն է, outer որն է։ Հիմա inner-ը ունենք, outer-ը ունենք, gx-ը այսինքն inner-ն է, 2x խորանարդ հանած 4x, fx-ը outer-ն է, sinus x, f'x-ը ինչի հավասար, cosinus x, g'-ը, 6x քառակուսի հանած 4, Եթե f'x-ը cosinus x-ը, ապա f'gx-ը ինչ է։ X-ի տեղ gx-ը, կա՞ լավ ոնց որ գրում։ Cosinus 6x քառակուսի հանած 4։ gx ոչ թե cosinus g'x։ Ուրեմն cosinus
Իմաստը հասկացաք, չէ, f'x, եթե cosinus x-ը f'gx-ն էր, cosinus մեջը gx, cosinus gx-ն էլ այսը, ուրեմն f'x այս համադրույթի ազանցյալը ինչի ավասար, cosinus 2x² + 4x. fg(x)-ի ազանցյալը ոնց են հաշվում։ Cosinus x-ը, cosinus n-ը։ fg(x)-ի ազանցյալը ինչի ավասար։ f'x-ը, f'x f'gx. Այս տարբեր է, էլի f'x-ը f'gx-ից տարբերվում է։ f'x անգամ f'x։ Հիմա ինչին պիտի բազմեմ պատկերը x-տեղ։ Հավասար կլինի cosinus 2x² + 4x անգամ 6x² + 4։ Ընդհանուր այդ f'x ասված է, էլի որ դիտարկում ենք, ինքը հաշվեք մի հատ առանձին ֆունկցիա է, ինչ որ sense h(x)-ը, այսինքն f'x-ը եթե h(x)-ը ինչ որ, մնաք cosinus x-ը, ապա f'gx-ը այս նույն ֆունկցիան է, պրոստի իր արգումենտում դնում եք gx, այսինքն f'gx-ը հավասար է h-ի մեջ դրած gx. Եթե f'x-ը cosinus x-ը, f'gx-ն էլ cosinus gx-ի է հավասար, ստեղ gx-ը ինչ կա, այդնում gx-ը տեղադրում ենք։ Արմատ cosinus x-ի ազանցյալը, արմատ x-ի ազանցյալը ինչի հավասար։ Մինուս չկար այնտեղ։ Չէ, չկար, 1x-ն ա, ոնց որ մինուս 1 բաժանիք կարապսի, դեղ հաստատ x-ը մինուս չկար։ Արմատ cosinus x-ի ազանցյալը ինչ կլինի հավասար։ Նավ արմատ cosinus x-ը ոնց կարանք արտահայտենք f(gx)-ով, f(x)-ը ինչ վերցնեմ, gx-ը ինչ վերցնեմ, outer range ա լինելու, inner range ա լինելու, outer արմատ x, inner cosinus x, f(x)-ի ազանցյալը գիտենք, g(x)-ի ազանցյալը գիտեք, ինչ է, ժ-ի է, ժ-ի ազանցյալը, մինուս սինուս x, հիմա f համադրույթ gx ունենք, ոնց ենք հաշվելու ազանցյալը, մեկը բաժանած 2 արմատ cosinus x անգամ մինուս սինուս x, չէ, ճիշտ է, չի գրեմ էլ, այսինքն այս դենը, այս մեկ ասեք, cosinus խորանարդ x, կարոչը կարերով են ալթորինները ահանարով դերս ահանարով որ չխանարդ, ընդեր չկա, ուրեմն ալթոր ֆունկցիան x խորանարդն ամ, ինդրը cosinus x-ը, այսինքն f'x-ը 3x² g'x-ը մինուս սինուս x-ը, այսինքն կլինի 2 անգամ, երբ եմ, 2 անգամ
Çeyrek. Y kankam kosinüs kare kuse x ankam minus sinüs x. Աղյուսակներին անցնենք, աղյուսակային ավելի հեշտ կլինի։ Ենթադրենք էս ա մեր պարտ ֆունկցիան f(x) ունենք, ինչ-որ, հա, ինչ-որ h(x) ունենք, f'(x) ունենք, h'(x) ունենք, էս ուշադիր նայեք, որ այստեղ արդեն հետաքրքիր է լինելու։ f(h)g(x)-ն է մեծատար g(x)-ը, հա, f համադրույթ h(x)-ն է։ Հիմա g'-ը երկուսում, ինչի է հավասար։ Բանաձևային գրենք, ժեշտրի խիկսը ինչի էր հավասար, եթե ժեիքսը էվ հաշիքսին է հավասար։ Էվ շտրիխ անգամ հաշտրիխ, ակիս։ Վետ շտրիխ չեք ասում է, պիտի ասեք արգումենտում ինչա լինելու, այդի պարզը, աստղ արգումենտն է էլի կարևոր։ Պետք է ժեշտրիխը, հա, երկու կետում գտնեք, որպես երկու կետում գտնեք, ժեշտրիխ x-ը գոնե պիտի պատկերացնեք ինչ է։ Ինքը հասարա f' h(x) անգամ h(x)։ Ոչ։ Մի բան սխալ եք ասել, ինչն եք սխալ ասել։ Նայք իմաստային առումով փորձեմ բացատրել։ Բարդ ֆունկցիա է, եթե առաջ f-ը ինչ-որ x-ից էր կախված, x արգումենտից, ապա այստեղ արդեն f-ը մի հատ ուրիշ h-x-ից է կախված։ Այսինքն մեզ հետաքրքիր է, որ այս h-x-ը, այս ֆունկցիայի այս արժեքը շատ քիչ փոխվի, f-ը ոնց է փոխվելու։ Ոչ թե h-x-ը, այլ հենց x-ը, որ շատ քիչ փոխվի, f-ը, f-h-x-ը ոնց է փոխվելու։ Եթե x-ը շատ քիչ փոխվում է, ինչ որ դելտա x-ի է գալի, ապա ինչ է լինում։ Այս h-x-ն էլ է շատ քիչ փոխվում, այս դելտա h-x-ն էլ է շատ քիչ փոխվում, ինչ որ արագությամբ։ Ու հետո մեզ, այսինքն եթե x-ը շատ քիչ ինչ փոխվում է, ապա այս f-ը իրան ոնց է պահելու։ Եթե x-ը շատ քիչ փոխվի, այս h-x-ն է ինչ-որ դելտայով փոխվում։ Եթե h-x-ը ինչ-որ դելտայով փոխվում է, ապա դելտա f-ը իրան ոնց է պահելու։ Դրա համար ոնց որ այս f-ը մի կողմից այս h-x-ից է կախված, h-x-ն էլ իրան հերթին x-ից է կախված, ֆունկցիայի արագությունը։ Դրա համար f-ը հենց x-ից եթե ուզենք կախվածություն հաշվենք, այդ արագությունը իրար բազմապատկվում է։ Պարզ է այդ մասը։ Այսինքն մեզ պետք է, եթե ուզում ենք f-ի g-ի ածանցյալը ըստ x-ի, այսինքն տվյալ կետում g-ի այդ փոփոխման արագությունը, ապա պետք է մի հատ հասկանանք այս ներքինը ինչ արագությամբ է փոխվում, այդ արագությունը բազմապատկենք f-ի արագությանը, այդ երկուսի արագությունների արտադրյալին է հավասար, այս բարդ ֆունկցիայի արտադրյալը։ Հիմա ժեշտրիխը երկու կետում ինչի է հավասար, այս բանաձևով։ Տեղադրեք։ Հմ։
Հիմա հաշ տրիխը երկուսում ինչի է հավասար։ Վեցի։ Ավ տրիխը հաշ երկուսում։ Մեկի։ Ոնց եք հաշվել։ Ավ տրիխը երկուսում չենք հաշվել։ Երկուս ես ասել վեց։ Ստեղ երկուս ես ասել։ Այսինքն։ Ավ տրիխը հաշ երկուսում ես ասել։ Ինչ երկու։ Հոչ են գրել F շտրիխ 2 անգամ H շտրիխ 2, գրել ենք F շտրիխ H 2, F շտրիխ H 2-սը, ինչի է հավասար։ Պետք է H-ի արժեքը 2-ում գտնենք, հավասարը մինուս 1-ի, իսկ F շտրիխը մինուս 1-ում մինուս 5-ի է հավասար։ Այ հիմա կարանք ասենք բարդ ֆունկցիայի ազանցյալ գիտեք, եթե ես հարցին պատասխանեիք էլ GHX-ի ածանցյալը x ասա է 0 կետում։ HX-ը 0-ում հավասար է 2-ի, Ժ-ն 2, այսինքն Ժ-շտրիխը 2 կետում հավասար է 11-ի։ Ժ-շտրիխը 2 կետում։ Ժ-շտրիխը 2-ի հավասար։ 7 անգամ 11 կլինի 77։ Ոչ։ Մի բան սխալ եք հատան։ GHX-ի ածանցյալ ինչի ավասը։ Այսքն դուք մենք H-ի աժեքը էտ X կետում ու F-ը ածանցում ենք էտ աժեքի կետում։ Այսինքն H-ը 0-ի մենտեղ ավասար էր 2-ի, ոնց որ չէ։ Այդ նասը ճիշտ եք ասում, վերջին բազմապատկումն եք սխալ ասում։ Հետո չենք բազմապատկում։ Բազմապատկում եք, պրոստը սխալ բանով եք բազմապատկել, տրաման մի հատ վերջիշին։ Հա, դե մի հատ էլ ասեք, ինչի հավասար։ 55-ի, 5-ական 10-ական 55-ի։ Ոչ։ Այդ միրապես սկզբից, ուրեմն HX-ը 0 կետում 2-ի հավասար, Ժ-շտրիխը 2-ում 7-ի։ Հա, հաշտի խավել պատկում ենք, լինում է 5 անգամ 7, 35։ Կրկին փորձենք։ Էլի չէ։ Բազմապատկ աչին ինչ։ Հաշտի խից։ Հիմա որ կետում ենք ուզում հաշվենք։ 0։ Տեղադրենք 0։ Ժ-շտրի հաշ 0, այդ մեկ կարում եք հաշվենք։ Բազմապատկած հաշտրի 0։ Շեստերի խաշրոն 7-ն է, որ միշտ ասում եք, պարտաճանաչ։ Հաշտերի խզրոն կետում։ Հա, ես միշտ երկուսի ներդայում, մեկ։ Այսինքն 7-ի ավասար։ Հիմա կարանք հարաշ կնանք։ Հա, ստեղ ինչ-որ բան ասում, համադրույթ է տված, այս համադրույթը ինչ-որ քայլերով, ինչ-որ մեկը քեցին փորձում է գտնի։ Հիմա ասում է ճիշտ է հաշվել, թե չէ, ու եթե չէ, ապա որ քայլում է սխալվել։ Երկրորդը, դա երրորդը։
saxçı işdən. Այս վայ բարձր չի դասար գազմել։ Հմ։ Ապա X-ը Ինչ պետք է գրել։ Մայ ենթադրենք ունենք այս բարդ ֆունկցիաներն ենք f(x) + 1 + x gx cos x fgx ինչի է հավասար փոխարեն տեղադրում ենք gx ու հաշվում fgx։ Այս ներունեն ցանցեր մա շատ այս մտածումը գիրանում։ Հիմա եթե ստացված իրացանցյալն եք ուզում հաշվեք, ոնց որ հետ եք էլի գնում, f'gx է գրում, բազմապատկում եք s-ran f'x։ Ոնց որ սենց x-ից գնում եք fgx այս կետերով, x-ից gx է գնում հետո fgx, իսկ եթե ածանցալ եք հաշվում, f'gx-ը բազմապատկում եք այս միատ քայլում, g'x-ով։ Կարող եք բազմապատկել x-ով, էլ պրոստ x-ը միշտ 1-ի է հավասար, էլ ոնց որ սենց հետևից բազմապատկելով գալիս եք բարդ ֆունկցիան։ Ոտես բարդ ֆունկցիան ստեղ ունենք նայում ենք երկու հատ ֆունկցիա, չէ՞, բայց ներունեն ցանցերում ունենք, որ սարկվում է, f-ի մեջ g-ը լինում, g-ի մեջ էլ է ինչ-որ ուրիշ հաշ ֆունկցիա լինում, հաշի մեջ էլ է ինչ-որ ուրիշ ֆունկցիա լինում, ոսենց իրար սենց ներդրված, սենց այս ֆունկցիաները գնում են։ Ու գալիս եք ինչ-որ կետի, հետո այդ կետում ուզում եք գրադիենտ հաշվեք, ածանցյալ հաշվեք, հետ գնալով սենց բազմապատկում եք, որ մի հատիկ ինչ-որ x կետում այդ մեր բարդ ֆունկցիայի ածանցյալը իմանանք ինչ եղավ։ Հիմա կոնակ սենց կարա լինի gx-ը cosinus ինչ-որ μx plus 1, vx-ն էլ cosinus x plus 1։ V-ի մեջ μx-ը հաշմենք cosinus sinus x plus 1-ը լինելու։ Հետո omega x x plus 1 եթե հաշվենք, omega-ն mu x-ում, sinus x plus 1-ը լինելու, հետո հաշը omega mu x-ում եթե հաշվենք, այս omega mu x-ում ունենք sinus x plus 1, հաշի մեջ էլ մի հատ cosinus-ը ավելանելու, այդ ընդ gx-ն լինելու։ Ու ներունայն ցանցերն էլ այս կարգի լինելու, հեսա որ անցնենք, սենց ածանցյալներն էլ հաշվելու ենք։ Նստեղ արտադրյալն ատված, cosinus x եթե անգամ sinus x է, ինքը սորական արտադրյալն է, եթե ուզենք համադրույթ հաշենք, մի մեջ vx հաշվենք, ապա այդ նույնն է լինելու, որ cosinus-ի մեջ sinus x լինի գրած։ Ու cosinus x-ի խորանարդի ածանցյալը, չոր, ուրիշ ձևա գնում, այս նույնը այս բանով գրաֆիկորեն հասկանանք, x-ի տեղ, ոնց որ այս նույն x խորանարդն է, պրոստը x-ի տեղ գալիս է ինչ-որ մի հատ μ ֆունկցիա, μ x, cosinus x, հետո գալիս է ինչ-որ մի v ֆունկցիա, որը խորանարդ է դի բարձրացնում, դրա համար ստանում է cosinus x խորանարդ, այսինքն v իր մեջ μ x, այս ոնց որ ցույց է տալիս cosinus խորանարդ x-ը x-ից, ոնց է գալիս հասնում cosinus խորանարդ x,
Այս հենց գծիքներով, այս լակները սենց կարևորա էլի, պանումելա, ներունային ծանցիր մենք շատ հանդիպելու։ Եստրի խիկսը հաշվելու համար, սենց հետևից գալով ածանցելու ենք, այս սրաածանցյալ, բազնապատկած այս սրաածանցյալ, նուստեղ երկու հատա, դրամար երկու հատա ինյան։ Եվիկսը գրում ենք վ մյու իկ, ածանցյալ այստրի խիկսը վ շտերիխ մյու իկ, անգամ մյու շտերիխ իկ, ու հաշվում ենք, դա արդեն հազար անգամ հաշվել ենք, կարանք ես ձև էլ գրենք, դվ դմյու, ես նշակմա վ-ի ածանցյալը աստ մյու-ի, ում դմյու դիկս, մյու-ի ածանցյալը աստ իկսի։ Սինքն դե կոսինուս իկսի խորանար դե կոսինուս իկս, անգամ դե կոսինուս իկս, անգամ դե իկս։ Այսինքն երբ որ հաշում ենք ֆունկցիայի արագությունը, հա, տվյալ կետում, ապա մենք կարող ենք հաշվել ֆունկցիայի արագությունը ըստ մի ուրիշ ֆունկցիայի։ Ոչ թե հենց ֆունկցիայի արագությունը հենց մի հատիկ կետում, այլ նաև կարելի է հաշվել ֆունկցիայի արագությունը ըստ մի ուրիշ ֆունկցիայի։ Այս dv dμ-ն այդ է նշանակում։ Այսինքն դե cosinus x-ի խորանարդը ըստ cosinus x-ի, cosinus x խորանարդի ոնց որ արագությունը, բայց ոնց որ դուք համեմատում եք իրան cosinus x-ի հետ տվյալ կետում, դրա համար ինքը 3 cosinus քառակուսի x-ը լինելու։ Իսկ եթե ուզում ենք մենք իրան հաշվենք ըստ x-ի, ապա s-ի բազմապատկելու ենք նաև cosinus x-ի բանը, արագությանը ըստ x-ի։ Հասկանում եք այդ մասերը, պատկերացնում եք։ Ինչու ու չապով։ Նոստեղ ինտերպրետացնենք էլ դերիվացիանը, էջին վարել, վարելը, կշելա, հա, Նյու Յորքից Ֆիլադելֆիա, դե ֆունկցիան լրիվ երկարությունն է, որը կիլոմետրով դե ժամանակ հետո մնացել է անցնի։ Դե ժամանակ անց, քանի կիլոմետրա քշել։ Դեն է տան, ցույց տալիս։ Դե ժամանակ անց, քանի կիլոմետրա քշել։ Հիմա դե շտրիխ երկուսը հավասար է 100-ը, պետք է ինտերպրետացնենք։ Դեն ասում է, թե այսքան ժամանակ, դե տեն, թե դե ժամանակ անց, քանի կիլոմետրա քշել։ Իսկ դե շտրիխ երկուսը ինչ է նշանակում, եթե ինքը հավասար է 100։ Դե շտրիխը մենք գիտենք, որ դ-ի ածանցյալը ըստ t-ի, այսինքն տվյալ պահին ինքը ինչ արագությամբ է շարժվում։ Այս նշանակում է, որ դ շտրիխ երկուսը, երբ որ հավասար է 100, նշանակում է, որ երբ որ սկսել է քշել, 2 ժամ հետո ակնթարթային արագությունը տվյալ կետում, որտեղ որ եղել է, այդ տվյալ կետում արագությունը 100 կիլոմետր ժամը։ Պարզ է։ Հիմա այն հաջորդը, տանկը լցվում է ջրով, վեն ցույց է տալիս ծավալը, տանկը, որ կարող է իր մեջ պարունակ, տանկը, որ իր մեջ, այն ծավալը, որ տանկը այդքան ջուրավ, հա, պարունակում տե ժամանակ անց։ Վե ինչ որ տեից կախված ֆունկցիայ է, ասում է տե րոպե հետո ինչքան ծավալա ջուրը լցրել։ Հիմա ասում է, որ բանը, մաթեմատիկական ձևով ասում ենք, որ վե գրաֆիկի շոշափողը տեն հավասար է 7-ում հավասար է, տեն հավասար է 7 կետում հավասար է մինուս 3։ Այդ ինչ է նշանակում, ոչ մաթեմատիկ օրը։ Այսինքն վ-7 կետ հավասար է մինուս 3։ Այդ մաթեմատիկ օրը ես ասել։ Հա։
Okay, V' J minus Y. Hetó. Ez két incsánosan akkor. Asi könnyed sope ant, oh, čo by som skala minus jedek závadov pandemii. A zan ťa len inča na karagru. Tam ťaž kvedu tu čo kara. Asek. Nárny je. Jete, voš te le cvel, tam ťaž kvedi. Ha, bez mi čo verča asek. Մինչև վերջ երկար նախադասությամբ ասեք։ Այսինքն 7 ժամում 3 լիճով պակասելու։ Ինի ժամ չի 7 րոպե, հա՞։ Ահա, 7 րոպեմ 3 լիճով պակասելու։ Հա որ։ 7 Լավ, եթե V7-ը հավասար լիներ մինուս 3, ինչ կասեիք։ Եթե V7-ն հավասար 3, մինուս 3, դա ինչ է նշանակում, ըստ ձեզ։ V7-ը հավասար է մինուս 3։ Արմինե։ Մինուս 3-ով աճել։ Աճել, մինուս 3-ը աճել։ Չէ, V7 եմ ասել, V7-ը հավասար է մինուս 3, այդ ինչ է նշանակում։ Այս 7 կետում ֆունկցիա արժեքը մինուս 3-ը։ Հա, ուզում եմ Արմինեն պատասխանի։ V7-ը հավասար է մինուս 3, այդ նախադասությամբ ինչ է նշանակում։ Դե նոր որ բանը բացատրել եք էլի, որ 7 րոպե անց կնվազի 3 լիտրով։ Հիմա ուզում եմ նույն կերպ, եթե ասում եմ V7-ը հավասար է մինուս 3, դա էլ նույն ձև մեկնաբանեք։ Պարզ չի։ Ուղղությունը պետք ասեմ, թե Այդ պրոստը բառացի ասեք, էլի V7 հավասար մինուս 3 ինչ է նշանակում։ Եթե V-ն իրենից ներկայացնում է T րոպե անց, ինչքան ջուր է տանկը լցրել, ապա V7 հավասար մինուս 3 այդ դեպքում ինչի է հավասար։ Բարև չէ կարմ ասեք, 7 րոպե անց, մինուս 3-ով կնվազի լիկվիդը։ Ոքի։ Դե արդեն ընդա ասել, սկզբից էի ասել էլի, որ պակասում այլ։ Հենց հետա, ես սկզբից հարցրել էի V'7-ը, եթե հավասար է մինուս 3, ինչ է նշանակում։ Հիմա ոնց որ ուզում եմ է դրան բերեմ, էլի։ Թե պարզ չի։ Ահա, նա պակասելու արագությունը։ Հա, հիմա մի հատ տելեֆոն ասեք, մինչև վերջ, որ 7 րոպե անց, ինչ անում։ 3 լիճով պակասում։ Ոչ թե 3 լիտրով, այլ 3 լիտր մետր արագ 3 լիտր րոպե արագությամբ նվազում է։ Պարզա տարբերություն։ Յոթ րոպե անց ասելու արագությունը, հա, ոնց որ ասում եք 7 րոպե անց 3 լիտրով նվազելա, այդ նշանակում է կարող է այդ 7 րոպեի ընթացքում է էլի նվազել, կամ ես իմ երբ 7 րոպե անց այդ պահին արդեն սկսելու է նվազել, ինչքան
3 լիտր րոպե արագության։ Այդ ոնց որ այդ արագության մասը դենց ենք մեկնաբանում։ Okay. Հիմա ոնց տեսանք, F-ի ազանցյալը տվյալ դիքսասայկայում նկարագրում է այդ կետում իր ակնթարթային փոփոխությունը, հա, փոփոխման արագությունը։ Տեսնենք ոնց կարանք էսի օգտագործենք ուրիշ խնդիր լուծելու համար։ Հիմա արի ընդհատրենք տանկում, ուստեղ ես տանկ եմ ասում, բայց կարա ուրիշ իմաստավ էլ, ես տանկ օգտագործում ինչ-որ գլան ա, որը լցվում ա, հա, բառացի ինձ մի հասկացեք, հա, ինչ-որ գլան ա, որտեղ ջուր ա լցվում, ու ասում ենք, որ տ վարկյան հետո v1-ն հավասար է 2/3 անգամ t ֆունկցիայով, հա, ինքը լցվում։ Այսինքն t վարկյանում լցվում ա 2/3 անգամ t-ով։ Այսա t պահին 2/3 t-ը, ինչ-որ t1 պահին 2/3 t1։ Իրաբանը սլոփը, մենք գործակցի 2/3-ը, նկարագրում ա արագությունը փոփոխման։ Այսինքն, այդ նշանակում ա, որ այդ գլանը լցվում ա 2/3 լիտր վարկյան արագությամբ։ Այսինքն վարկյանում 2/3-ով ինքը լցվում ա։ Այդ ա իր արագությունը։ Պարզա ես մասը։ Ես մեզ մասը, ես մասը սկզբում 10-ի չասեցի, ոնց որ նաև բան ենք անում, chain rule-ը անցել ենք, outline-ը մոռացել էի գրի, chain rule-ը անցել ենք շղթայի կանոնը, շղթայի կանոնից հետո բան ենք անում, մի քիչ, մի երկու, երեք օրինակով դիտարկում ենք, թե ազանցյալը տարբեր խնդիրներ իմաստային էլի առումով ազանցյալը ինչ է այնից ներկայացնում, որտեղ այդ իմաստային առումը մեր համար կարևոր է։ Ես ոնց որ ասեմ, 10-րդ մասնա։ Հիմա քանի որ ինքը այս ֆունկցիան է, ինքը հաստատում սենց կոնստանտ փոփոխվող է, ու իր ազանցյալը տենց ամեն մի կետում նույն արժեք ունի։ Այսինքն այս գծային ֆունկցիայի փոփոխման արագությունը, եթե ինքը գծային ֆունկցիա է, միշտ հաստատուն է։ Դրա համար իր մասին հեշտ է ինչ-որ եզրակացություններ անել։ 3 վարկյան հետո 2 լիտրով կաճի։ Եթե վարկյանում 2/3-ը աճում, 3 վարկյան հետո 2 լիտր է ինքը աճելու։ Հիմա դիտարկենք մի հատ ուրիշ ֆունկցիա, ենթադրենք այդ բանը, տանկը, կանգլանը լցվում ա v-t-ն հավասար 0,1 t քառակուսի ֆունկցիայի տեսքով, որը գծային չի։ Այսինքն սկզբում դանդաղ ա, հետո սկսում ա ինչ-որ բայց արագ աճելը, արագ լցվելը։ Այսինքն այս արագությունը ինքը հաստատուն չի, սկզբում կամաց-կամաց ա լցվում, հետո գնալով ավելի արագ ա սկսում լցվելը։ Եթե ուզում ենք ինչ-որ տվյալ կետում հասկանանք ինչ արագությամբ ա լցվում, տվյալ կետում ֆունկցիայի ազանցյալն ենք հաշվում։ Օրինակ, այս ազանցյալը եթե հաշվենք v2'-t-ն, 0,1 t քառակուսի ազանցյալը լինելու է 0,2 անգամ t։ Այդ նշանակում ա, որ օրինակ եթե t-ն 5 կետը վերցնեմ, 5 կետում ինքը 1 արագությամբ ա լցվում։ Այդ էլ մաթեմատիկորեն էլ նշանակում է, որ եթե շորշափող տանենք, ապա այս շորշափողի անկյունային կոմսակիցը 1-ի է հավասար լինելու։ Իսկ բանով ջուրը լցվելու տեսակետից ինքը ինչա նշանակում։
Նշանակում է այդ փոփոխման արագությունը, որ 1-ի է հավասար։ Այսինքն տեն հավասարի 5 վայրկյանում S կետում S բանը գլանը լցվում է 1 լիտր վայրկյան արագությամբ։ Այս պահին ինքը լցվում է 1 լիտր վայրկյան արագությամբ, որտեղ S պահին իր ազանցյալը 1-ի է հավասար։ Նո մի քանի նկատ առնում ենք այս ինտերպրետացիայի նկատմամբ։ Առաջինը, որ այդ արագությունը տված է լիտր վայրկյան մետրիկա բանով, չափանիշով, ազանցյալը միշտ տենց բաննա, իրար բաժանում է, օրինակ լիտր բաժանած ինչ-որ մի հատ վայրկյան, կամ ինչ-որ բան բաժանած ինչ-որ մի ուրիշ բանի։ Եվ երկրորդը, այդ արագություն տրված է ինչ-որ հատուկ կետում, օրինակ տեն հավասարի 5 վայրկյան, օրինակ այդ կետում է արագությունը որոշում, որտեղ ինքը այդ պատճառով ինքը կոչվում է ակնթարթային արագություն։ Եթե վերցնենք ուրիշ կետ, օրինակ այս կետը վերցնենք, ուրիշ արագություն է լինելու, այս մեկից ավելի մեծ է լինելու արագությունը, ոչ թե կետը։ Ու ինչ-որ ինտերվալ վերցնենք, rate-ը հաստատուն չի։ Հիմա մի հատ էլ նայենք, Լինդսեյը տնից գնում է դպրոց, և իր բանը հեռավորություն դպրոցից մետրերով, թե րոպե հետո մոդելավորվում է դեշտրիխ ֆունկցիայի միջոցով։ Թե րոպե հետո իր հեռավորությունը մետրերով մոդելավորվում է դեշտրիխ ֆունկցիայի միջոցով։ Ինչ միավոր ունի դեշտրիխ տենը։ Սենոն Meters per minute, մետր վայրկյան, րոպե։ Ահա, ինչ է նշանակում, որ դեշտրիխ 3 հավասար է 80։ Երեք րոպե հետո վենց է կալում է 8 մետր րոպե արագությամբ։ Լավ, հիմա իրա հետ կապում ենք 3 հատ բան, մեկը այդ պոզիցիանը, մեկը այդ կետում արագությունը, մեկն էլ արագացումը։ Արագացումը գիտեք ինչ է ֆիզիկայից։ Ահա, այսինքն դեռ մենք արդեն իստի մա պատկերացնում ենք, հա, որ արագությունը ինքը փոփոխվա ամեն կետում, կարա իր արագությունը ունենա, այդ դրա համար էլ ֆիզիկայում կան որ գաղափար արագացում հասկացությունը։ Ենթադրենք մասնիկը այս ձևով է շարժում, դից հետո ինչ որ այս կետում է լինում, դե խորանարդ հանց 3 դե քառակուսի պլյուս 5 դեն մեծ կավանսարի 0, ինչ-որ տարբեր տեղի արժեքներ ենք տալի, տարբեր պահերում տարբեր կոորդինատն է գտնվում, 5, 3, 1, 5, այս մեր y-ավասարի x-t ֆունկցիան է, այսինքն 4-t պահին որտեղ է գտնվում, նվազում է, աճում է, ուզում ենք գտնենք իր փոփոխում, իր արագությունը, մի խոսքով, ուետե։ Արագությունը գտնելու համար ինչ ենք անում, x-ի ազանցյալն ենք հաշվում, 3 տ քառակուսի տ խորանարդ հանած 6 տ, տ մեծ է կամ ասար 0 դ տված այս պայմանը, այս ֆունկցիան ենք գծում, այս ֆունկցիան էլ նկարագրում է այս ամեն մի կետում ինքը որ y-ը ցույցատրես որտեղ է գտնվում, այս մի հատ ֆունկցիան ցույցատրես թե ինչ արագությամբ է ինքը շարժվում, ստեղ մինուսը նշանակում է նվազողը հակառակ ուղղությամբ հա շարժվում, պլյուսը նշանակում է աճում է արագությունը, այստեղ նվազում է արագությունը, այստեղ աճում է արագությունը։
5-ից գալիս է 3, 3-ից 1. 0, 1, 2 պահան ենք, մինչև 2-ը նվազում ենք, 5-ից գալիս է 3, 3-ից 1. Ուրեմն մինչև 2-ն էլ ֆունկցիան v-ն 0-ից փոքր է, գալիս է մինչև 0, հետո սկսում է աճել. Իսկ S նշանակում է, եթե 0-ից փոքր է v-ն, նշանակում է, որ ինքը հա մինչև այս կետը սենց նվազում է, իսկ խիա սենց նվազող, սենց աճող, սենց ոնց որ բանը, հա, ավելի արագ է նվազել, քան թե հետո ստեղ եկել, նստեղ հավասարաչափ նվազել է, հավասարաչափ եկել է այս մեկը, հետո սկսել է աճել, 5-ից 3-ն եկել, հետո 3-ից 1, հետո 1-ից սկսել աճել, այս բանը, արագությունը, փոփոխման, կա նաև մի հատ ուրիշ բան, այս կապույտ ֆունկցիան, կա մի հատ ուրիշ բան, արագացումը, որ այս v-ի ածանցյալն է, v-շտրիխ t, ոնց որ պատկերացրեք ածանցյալի ածանցյալ էլի կարանք հաշվենք, քանի որ արագությունը ինքը սենց հաստատուն չի, արագությունը ևս ստացվեց քառակուսային ֆունկցիա, նու այս մեկը խորանարդ է եղել, արագությունը ստացվեց քառակուսային ֆունկցիա, հաստատուն չի, այդ նշանակում արագությունն էլ է փոփոխվող, եթե արագությունն էլ է փոփոխվող, ապա իմաստունի արագացում էլ հաշվենք, արագության փոփոխությունը, ու այդ վեշտրիխ տենը, ու իրան սենց էլ է նշանակում x-ի երկրորդ կարգի ածանցյալ, այդ ինչ է նշանակում, ոնց որ այս v-տեի ածանցյալ, այսինքն x-ի ածանցյալի ածանցյալը, x-ի ածանցյալը այս է, այս սրա ածանցյալն ենք մի հատ էլ հաշվում, ստացվում է x-ի երկրորդ կարգի ածանցյալ, v-ը հանած v-ից, պարզ է երկրորդ կարգի ածանցյալը ինչ է, ըստ էլ արագացումն է, թե արագությունը ոնց է փոխվում, հիմա եթե պարզա, նու եթե պարզ չի կարակ հարցել տակ, եթե պարզա ես եմ էլի հարստանում, օքեյ, այս գրաֆիկը ցույց է տալի, այս օբյեկտը ասենք շարժվում է, օբյեկտի պոզիցիան համեմատած իր սկզբնական կետին, այս սկզբնակետը, ուրեմն մի կետը ցույց է տալի պոզիցիան համեմատած իր սկզբնական դիրքին, որ կետերում է գրաֆիկի օբյեկտը առաջ գնում, հետ գնում կամ ոչ առաջ, ոչ հետ, գնացել, այս 4.5 կետում իջել է, 6 ու 9.5 կետում էլ նույն տեղում մնացել, ինչի է նույն տեղում մնացել, սկզբնականի հետ համեմատած նույն դիրքում, ինչի է սկզբնականի հետ համեմատած նույն դիրքում, դե 0-ի է արժեքը, 0-ի է հավասար, այսինքն այսինքն ամեն կետում ցույց է տալիս սկզբնականի համեմատ ինչքան է շարժվել, ստեղ ցույց է տալիս սկզբնականի համեմատ 0-ի է շարժվել, որտեղ y-ը 0-ի է հավասար, մենք այս y-ներն ենք էլի, նայեմ, այս մի հատ y-ն էլ է 0, ուրեմն ոչ առաջ, ոչ հետ է գնացել, սրա y-ն ենք նայում պլյուս է, ուրեմն սկզբնականի համեմատ առաջ է գնացել, սրա y-ն ենք նայում մինուս է, ուրեմն սկզբնականի համեմատ դեպի հետ է գնացել, բայց չէ, սխալ ենք ասել, այ
Այսինքն ես սկզբնականի համեմատ էի ասեմ, ոչ թե նախորդ դիրքի ասենք, նախորդի համեմատը դեսենց արդեն աջողնը վազողը պետք անայենք, իս ես էտ սկզբնականը որ շեշտած էր, դա համար ոնց որ սկզբնականի համեմատ էից։ Լավ, լավ։ Նա ուրեմն մի խոսքով ընդունենք, որ բանը հա ազանցյալներով է հաշվում, ստեղ ազանցյալը նվազող է ուրեմն հետ է գնում, ազանցյալը զրոյ է ուրեմն ոչ մի բան չի անում, ազանցյալը պլուս է աճում է, ուրեմն առաջ է գնում, ազանցյալը նվազում է, ուրեմն հետ է գնում, մի խոսքով ազանցյալներով ենք նայում, ստեղ էլ ասեք այդ ազանցյալները, որտեղ է պլուս, որտեղ է մինուս, որտեղ է զրո։ 2.5 Plus a 6 minus a 8 0 ya etagel plus a. Նո ստեղ բան տված արագությունն է տված, դրան համար ստեղ տարբեր է ուրիշ պատասխանը հա գրած։ Արագությունն այստեղ պատկերած, այսինքն այստեղ ինչ-որ աճում է, այստեղ արագությունը 0 է, այստեղ արագությունը մինուս է, ուրեմն նվազում է, այստեղ էլ է մինուս, ինքը հետ է գնում, այստեղ ուղղակի արագությունն է, այստեղ եթե պոզիցիան է եղել, ապա այստեղ արդեն արագությունն է, այստեղ եթե պոզիցիան է տված, ուզում ենք տեսնենք օբյեկտը ըստ position-ի, առաջ է գնում, հետ է գնում, ոնց է գնում, պետք է արագությունը հաշվենք, հա, եթե պոզիցիան ունենք, պետք է արագությունը հաշվենք, որպեսզի հասկանանք, որ ուղղությամբ ուզում գնա, իսկ եթե ունենք պոզիցիան, ուզում ենք արագությունը հաշվենք, պիտի պոզիցիայի ազանցյալը հաշվենք, որպեսզի արագությունը գտնենք, այդ դրա համար ստեղ սենց ազանցյալներ ենք հաշվում, ազանցյալի նշանով հասկանում, առաջ է գնում, թե հետ է գնում, իսկ ստեղ արդեն արագությունը ունենք, դրա համար ոչ մի ազանցյալ այլևս չենք հաշվում, ոստեղ պրոստ է, եթե պլուս արժեք, ուրեմն առաջ է գնում, եթե 0 է, ուրեմն չի շարժում, եթե մինուս է, ուրեմն հետ է գնում, պարզա չէ, պարզ է չէ, ենթադրենք մասնիկը շարժում է x առանցքով, x-տեն տված այս ֆունկցիայի տեսքով, որքան է մասնիկի արագությունը տեն հավասար է 2 պահին, ազանցյալն ենք հաշվելու, երկուսը տեղադրենք, 3 անգամ d քառակուսի մինուս 4 d գումարած 3, 8 d գումարած 3, հա, տեղադրենք, օքեյ, իսկ արագացումը տեն հավասարի 3 կետում, 6 d մինուս 8, Նույն ենթադրենք դրեցինք, հաշվեցինք, V2-ը մինուս 1, ստացանք, տեն 2 կետը մինուս 1, A3-ը 10, մա հարց, այս պարտիկը դե ինչ ուղղությամբ աշարժում, տեն հավասար 2 կետը, ձախ, աջ, թե ոչ աջ, ձախ, ձախ աշարժվելու, ինչու, արագությունը մինուսով է, ոնց էր հակառակ, հիմա ասմա տեն հավասար 3 հետում մասնիկի արագությունը աճում է, նվազում է, թե ոչինչ չի անում, մասնիկի 3-ն ենք տեղադրելու, արագության աճը ինչն է նկարագրում, արագացումը, արագացում ունենք հաշված սլայդը, չի երևում սլայդը, ներքև մաս, հա, այն 3-ը 10-ը, ուրեմն աճում է արագությունը, աճող է, հա, օքեյ,
Ես երկրորդ բանն էր, ասենք ոնց որ նորից վերհիշեցինք, ինքը իրականում դեռ նորություն չէր, առաջին դասերում էինք շատ խորանում այդ անցյալի, ազանցյալի իմաստի վրա, ստեղ պրոստը տեսանք էլ ինչ-որ կիրառություն էր, ընդ որում այս թեմայում խանակազիմում ավելի շատ օրինակներ կան, ես ոնց որ մենակ մինչև քուիզ 1-ն եմ վերցրել, հա, քուիզ 2-ի ինչ-որ մասը էլ կար, որ էլի կարող եք նայել, էլի վարժվել, ու իմաստային ավելի լավ պատկերացնեք, հա, ազանցյալը ինչա, բայց ինձ թվում է այսքանն էլ մեր դասի համար կա հերիքի։ Հիմա հաջորդ գլխավոր բանը, որ պիտի անցնենք, ֆունկցիայի արժեքների մոտավոր հաշվումը օգտագործելով լոկալ գծայնությունը և գծայնի linearization-ը։ Այսինքն, երբ որ ուզում ենք ինչ-որ մինիմումի կետ գտնենք, մենք պարտավոր չենք, օրինակ նույն բանում, ներունայն ցանցերում, պարտավոր չի հենց ուղիղ մինիմումի կետը գտնենք. Եթե կարենանք մինիմում մոտիկ ինչ-որ կետ գտնենք, ինչ-որ ձև մոտարկենք, իրա մոտիկ ինչ-որ կետ գտնենք, ինչ-որ W-ներ գտնենք, որ իրա մոտիկ կետում հայտնվի, 4 cents մոտարկում գտնենք, ապա այս խնդիրը, այս լոսը էլի բավակ, թեկուզ եթե այն ամենափոքրը չլինելուս, այդ ամենափոքրին շատ մոտիկ է լինելու մեր լոսը, ու կորոշտը փոքր ենք ունենալու։ Երբ որ կորոշտը տենց այսքան շատ փոքր ունենանք, ապա այդ կարող է, օրինակ, մեր խնդրին բավարարեցնի։ Ու սովորաբար այդպես են անում, հա, ոչ թե ինչ-որ գլոբալ մինիմում են պարտավոր գտնում, այլ ինչ-որ դրա մոտիկ, ինչ-որ մի հատ կետ։ Ու այդ պարագայում օգնում է այդ լոկալ լինյարիզացիան։ Ենթադրենք ուզում ենք, այս ոնց որ հեշտ օրինակներ նայենք, ուզում ենք 4.36-ի արմատը հաշվենք, հա, լոկալ լինյարիզացիան անցնենք, ու չգիտենք ոնց հաշվենք, գիտենք իրա մոտիկ մի հատ կետ 4-ը, որի արմատը հայտնի է ինքը 2-ն է, օգտագործում ենք մեր այդ ազանցյալի հասկացությունը, շոշափողի հասկացությունը, ու 4.36-ը, 4.36-ի արմատը մոտավոր հաշվելու ենք հիմա։ Ոնց ենք անելու, ասելու ենք դիտարկենք fx-ը արմատ x ֆունկցիան։ fx-ը արմատ x ֆունկցիան ունենք, f-ը 4 կետում գիտենք, որ 2-ի է հավասար, f-ը 4.36 կետում, չգիտենք ինչի է հավասար, ենթադրենք կալկուլատոր չկա, պետք է մոտավոր իմանանք ինչի հավասար կլինի։ Ինչ ենք անում, fx-ը արմատ x-ը այս տեսքը ունի, 4 կետում 2-ի է հավասար, 4 կետում ուշադիր, գծում ենք այս ֆունկցիայի շոշափողը, ու ինչ դրուք ենք անում, ասում ենք, եթե այս ֆունկցիայի շատ մոտիկ կետ վերցնենք, ապա այս ֆունկցիայի արմատ x-ի շատ մոտիկ կետում, այդ նույնն է, որ շոշափողը տանեինք ու շոշափողի արժեքը հաշվենք այս կետում։ Ոնց որ շոշափողի արժեքը այս 4.36-ում հաշված, թե ֆունկցիայինը հաշված, արմատ x-ինը, իրար մոտ է լինելու։ Դրա համար ասում ենք, իրանց կարանք իրար մոտ արկենք։ Այսինքն 4.36-ը հաշվելու համար 4 կետը գիտենք f4-ը ինչի է հավասար, ասում ենք եկեք 4 կետում, f4-ը եթե ունենք, որ 2-ի հավասար, 4 կետում այս ֆունկցիայի շոշափողը տանենք, 4 կետում եթե ֆունկցիայի շոշափողը տանենք, շոշափողի հավասարումը ոնց կլինի։ Շոշափողի հավասարումը տվյալ կետում, այդ անպայման պետք է հիշեք, f'x0 անգամ x-x0 պլուս f(x0)։ Լավ, սենց բաները անգիր հիշեք։ Հիմա այս շոշափողի հավասարումը x-ը x0-ն հավասար է 4 կետում,
Ciğerleri hava sar. Asık. Գիտեմ, որտեղ հատրելու ենք։ Տեղադրենք։ Մեկը բաժանած երկու արմատ X։ Անկամ։ Մեկը բաժանած երկու արմատ X։ Աշտրիխ X-ով։ Okay, մեկ հարորդ, անգամ, x-ից հանած ինչ? Երկու. X-որուն չորս կետում ենք հաշվում. Գումարած, f-ը չորս կետում, երկու. Մեկ չորդ անգամ x-անած չորս, պրոս երկու. Ես բանը հաշվեցինք, շոշապողը հաշվեցինք, հա? Հիմա ես նույն, ոնց որ է վունկթյան այս դեղին կետնա, ունդունում վունկթյան, մենք իրան մոտարկում ենք, հա, ես կետում շորշապողը տանում ենք, ուստեղով մոտարկում ենք իրան, 4.36 կետում շորշապողը արժեքը հաշվելու ենք, 2 գումարած, f-տեղ 4 անգամ, 4.36 հանաշ 4, ես էլի մենակ, մենակ ես էլ x-ը, 4.36 հանաշ 4 ենք տեղադրում, արժեքը հաշվում, ստացվում է 2.09, ձիկն 4.36 կետում, ֆունկցիա արժեքը ես հրանավես էր, մոտավոր 4.36-ի արմատը իրան ավես էր, եթե հաշվենք իսկական արմատը 2.088 հալինելու, այսինքն մենք բավական մոտիկ ենք հաշվել, ստացել, տենց, եթե ենթադրենք f ֆունկցիան 2 անգամ ազանցելի է, f2-ը 1, f2-ը 4, f2-ը 3, պետք է f-ը 1.9 կետում ապրոքսիմացիան հաշվեք, օգտագործելով շոշափողի հավասարումը x հավասար 2 կետում, ոնց ենք անելու, շոշափողի հավասարում ասեք 2 կետում, Y-ը հավասար է fx մինուս f-տրիխ 2 անգամ x-անաց 2 պլյուս այս ինչ, նու սանցել են հաշվում, Y-ից հանած f2-ը հավասար է 4 անգամ x-ից հանած 2, ոստեղ հաշվում ենք, Y-ը ստանում 0.6, չորս անգամ f-տրիխ 2, Y-ը հավասար է ինչ էլ է f-տրիխ 2, չորս անգամ x-ից հանած 2, գումարած f-ը 2-ում, ստեղ ես պլուս 1-ը եթե ստեղ լիներ, մեն հավասարումն է հալինելը, այսինքն Y-ը հավասար 4 անգամ x-ից հանած 2 պլուս 1-ը, 2 կետում է, 1.9 կետում է, x-ին տեղ 1.9 ենք դնում, 4 անգամ 1.9 հանած 2 պլուս 1-ը, 4 անգամ մինուս 0.4 պլուս 1 0.6, պարզան, հիմա այդ գծային մոտարկումը ռացիոնալ ֆունկցիաների,
f(x) ասեմ, 1-ը բաժան x-անոց 1 ֆունկցիան, եթե դիտարկենք, մի հատ աջ ցայս ձև, մի հատ ձախ ցայս ձև։ Ուզում ենք իր approximation գտնենք x-ը ասեմ -1 կետի շրջակայքում։ Okay, ինչի հավասար։ Գծային մոտարկում։ Այդ այն է, որտեղ ինչ որ մի հատ ֆունկցիա լինի mx plus b, ու այդտեղ իր արժեքը ինչի հավասար կլինի։ Այսինքն սեղ այդ շոշափողն ենք հաշվում, ու f'x-ն ենք հաշվում, տեղադրում մինուս 1-ը, ու ստանում իր համապատասխան արժեքը։ Մինուս 3 չորրորդ։ Մի խոսքով, այս կետում շոշափողը տանում եք, շոշափողի հավասարն ու հաշվում այդ կետում, ու մեր գծային մոտարկումն է լինելու այդ ֆունկցիայի։ Այսինքն, ինչ որ ֆունկցիա ունենք, այդ ֆունկցիայի գծային մոտարկումն ասված է տվյալ կետում այն է, որ այդ կետում շոշափողը տանեք ու շոշափողի հավասարումը ասեք ինչի է հավասար։ Դժվար բան չկա, հա, նույն f'x անգամ x-անաց x0 պլուս f(x0) հավասարումն է։ Սրսենց հաջորդ թեման ամենահետաքրքիր թեմանից է, օգտագործում ենք լոպիտալի կանոնը, որ հաշվենք այն ֆունկցիաների սահմանները, որոնք անորոշ ձևով են։ Հիշում եք երևի, երբ որ սահմանները ենք հաշվում, օրինակ հաշվում ենք ինչ-որ քանորդի սահման, գալիս ենք 1-1 դինումեր, չէ՞, գալիս ենք ինչ-որ մի հատ x0 կետում, այդ f(x) բաժան g(x)-ի սահմանը դիտարկելուց, ստանում ենք ինչ-որ sense 0 բաժան 0 տեսքի ինչ-որ բան, ու չենք կարողանում ասենք սահման կա թե չկա, ու եթե կա ինչի է հավասար, կամ ստանում ենք ինչ-որ անսահմանություն բաժանած անսահմանություն, ու էլի չգիտենք սահման հիմա կա թե չկա, f(x)-ն էլ էր օրինակ անսահմանության ձգտում այդ կետում, g(x)-ն էր, ու իրանց քանորդը չգիտենք իրան ոնց է պահելու։ Ու լինում էր f(x)-ն էլ 0-ի ձգտում, g(x)-ն էլ 0-ի ձգտում, 0 բաժան 0, ասում ենք անորոշ է, չգիտենք սահման կա թե չկա։ Հիմա երբ որ արդեն անցել ենք ազանցյալ հասկացությունը, այդ ազանցյալ հասկացությունը կարող ենք օգտագործել այդ սահմանները արդեն հաշվենք։ Ոնց ենք անելու։ Նու հիշում եք, հա, ազանցյալը ոնց ենք սահմանում։ Ասում ենք ազանցյալը ինչի է հավասար։ Ազանցյալը ոնց ենք, ասում ենք ինչ է ազանցյալը։ Ֆունկցիայի աճի հարաբերությունը արգումենտի աճին սահմանը, այդ արգումենտն դե աճը ձգտումա 0-ի։ Այսինքն ազանցյալը օգտագործելուց, սահմանելուց մենք ինչ-որ սահման ենք օգտագործում, որ ազանցյալը ասենք ինչ է։ Այսինքն ազանցյալը ինչ-որ սահմանից է կախված։ Հիմա այս դեպքում լոպիտալի կանոն ասում է, սահմանը հաշվելու համար եկեք ազանցյալ օգտագործենք։ Այ հետաքրքիր մասը այդ ենք, ոնց որ sense լոպիտալը ոնց որ հակառակ ուղղությամբ հարցին նայել, ասել լավ, եթե ազանցյալը հաշվելու համար սիա սահման եմ օգտագործում ու ստանում ազանցյալը, ապա այն սահմանը, որը միանգամից չի երևում, կարող է իր համար էլ ազանցյալը օգտագործեմ ու սահմանը հաշվեմ։ Այդպես մի հատ բան եմ մտածել։ Ու սենց բանա, սենց կանոնա հիմնավորել, հա, թեորեմա ստեղծել։ Ասումա, եթե ունենք f(x) ֆունկցիան, ու երբ որ x-ը ձգտում է ցեկետին սահմանը 0-ի, ունենք g(x) ֆունկցիան, երբ որ x-ը ձգտում է ցեկետի իր սահմանը 0, ու սենց բացի գիտենք նաև, երբ որ սահման x-ը ձգտում է ց, f(x) բաժան g(x) հավասար է ինչ-որ մի հատ l հաստատ ունի, ապա այս երեք կանոնից հետևում է, որ սահման f(x) բաժան g(x)-ն էլ, երբ որ x-ը ձգտում է, հավասար է l-ի։ Այսինքն այս երկուսը 0 են, եթե f(x) բաժան g(x)-ի դիտարկենք մեր սովորական ձևով սահմանների, մեր 0 բաժան 0 անորոշությունն է լինելու։
Լոպիտալը ասում է, եթե էսի կա, ինքս են 0 բաժան 0 անորոշությունը, բայց ազանցյալներով սահմանը դիտարկեմ, կլուծվի, ինչ-որ էլ կլնի, ապա այստեղից հետևում է, որ էս սահմանել է, էլին հավասար։ Այսինքն, ինչ արել, հա, ֆունկցիան տվյալ կետում երկու ֆունկցիաների քանորդ են ասում, հա, քանորդն է, քանորդի սահմանը հաշ նույնն է, որ տվյալ կետում իրանց արագությունների քանորդի սահմանը դիտարկենք, եթե համհամարիչը համհայտարը տվյալ կետում նույն 0-ին են ձգտում։ Նույն ձևի, նույնը ապացուցվում է, եթե fx-ը պլյուս մինուս անսահմանության ձգտում, gx-ն էլ պլյուս մինուս անսահմանության ձգտում, ապա այս տեսքի անորոշության դեպքում էլի ազանցյալներին քանորդին հավասար, քանորդի սահմանին։ Հիմա այս օգտագործելով կարող եք ասել սահման x-ը ձգտում է 0 sinus x բաժանած x-ը։ Եթե սովորական ձևով նայենք, sinus x-ը, երբ որ x-ը ձգտում է 0, 0 է հավասար սահմանը, x-ը ֆունկցիան, f(x)-ը ասա x ֆունկցիան, երբ որ x-ը ձգտում է 0, էլի 0 է հավասար։ Հիմա f(x) բաժան gx-ը, երբ որ x-ը ձգտում է 0-ի, կարող եք լոպիտալի կանոնով ասել, ինչի հավասար կլինի։ Cosinus x-ը բաժանած 1-ի, cosinus x-ն 0-ը 1-ը 1։ Cosinus x-ը, երբ որ x-ը ձգտում է 0-ը, այդ էլ մեկի։ Այսինքն, ինչ ենք անում, sinus x-ը fx հավասար sinus x-ով, ենք gx-ը հավասար x-ով, եւ շտրիխ x-ն ենք հաշվում cosinus x, շտրիխ x-ն ենք հաշվում 1, բաժանում ենք իրան, սահման x-ը ձգտում է 0, cosinus x բաժանած 1, հասա 1-ը բաժանած 1, այդ էլ հավասար է 1-ը։ Okay. Հիմա այս ֆունկցիան դիտարկենք, 2 sinus x անց sinus 2x, x անց sinus x, այս էլ եթե հաշվեք 0 բաժան 0 է, իր սահմանը հաշվելու համար էլի ազանցյալները հաշվում ենք, 2 sinus x-ի ազանցյալը 2 cosinus x, այս ազանցյալը minus 2 cosinus 2x, այս 1 հանած cosinus x, ու եթե տեղադրենք էլի ստանալու ենք 0 բաժան 0, հիմա ինչ անենք, պարզում է, հա, ասեք, ինչ կարայինք ածացենք, հա, ոտև հիմա մորանում ենք այս ամեն ինչը, սա ոտև մեզ համար այս նախորդը մորանում ենք, մենակ ես տրան ենք նարում, այս էլ ասովորական մեր օրինակը, ինչ-որ միատ fx-ա, որը ձգտում ազրոյի, ինչ-որ միատ gx-ա, որը ձգտում ազրոյի, էլի հետևաբար ռեկուրսիվ է, էլի ստեղ հետևաբար ես էլ կարող ենք ազանցյալները հաշվենք, ու ինչքան այսենց 0 բաժան 0 լինի, այնքան ազանցյալները կհաշվենք, որտեղ էլի գալիս ենք սկզբնական խնդրին, ոնց որ սկզբնական խնդիրը էս է եղել, ազանցյալները հաշվեցինք, հիմա մնում է էսի կարողանանք հաշվենք, բայց եթե սկզբնականը մոռանանք, մենակ էս նայենք, էլի այս նույն սկզբնականի նման խնդիր է լինելու, 0 բաժան 0, էլի հետևաբար նորից կարող ենք լոպիտալի կանոն օգտագործենք, նորից ազանցյալը հաշվենք, նորից ենք հաշվում, նորից ենք ստանում 0 բաժան 0, միատել ենք փորձում, չենք հանձնվում, ու արդեն ստացվում է համասար 6, այսինքն լոպիտալի կանոնը հարթ ռեկուրսիվ կարող եք օգտագործել, մինչև որ ստանաք ձեր վերջնական սահմանը։ Միատել օրինակ դիտարկենք այս անվերջությանը, երբ որ երկուսն են ձգտում, x-ը ձգտում է անվերջության, այս էլ անվերջություն, այս էլ անվերջություն, էլի անորոշությունը, ոնց հաշվենք, ազանցյալներ ենք հաշվում 8x հանած 5 բաժանած մինուս 6x, էլի անորոշություն, նորից ենք ազանցյալ հաշվում 8 բաժանած մինուս 6, մինուս 4/3, ստեղաբար սահմանը ունենք։ Նույն ձևով կարող ենք այս սահմանը ստանայինք, երբ որ x քառակուսին ընդհանուր հանեինք մեր այս ռացիոնալիզ բաժանման, համհամարիչից համահայտարից x քառակուսին եթե ընդհանուր հանենք, լիներ 4-ից հանած 5-ը բաժանած x, տեղը 1-ը բաժանած x քառակուսի հանած 3, այս x քառակուսին է կարող ենք կրճատել, 4-ը բաժանած մինուս 3-ը լինելու, մինուս 4/3-ին նույն համասար։ Այսինքն ստեղ ցույց ենք տալի, որ այս ազանցյալներով հաշվումը այս նույն մեր սահմանին համասար է։
Նաև ինչ է ցույց տրվում, որ եթե f ան հավասար է 0, g ան հավասար է 0, f շտրիխան գոյություն ունի, g շտրիխան գոյություն ունի, ապա այս սահմանը հավասար է f շտրիխա բաժանած g շտրիխա։ Այն վաղթ մենք ասում ենք, ինչն է հա տարբերվում լոպիտալից։ Լոպիտալի կանոնը սրանից ինչով է տարբերվում։ Էսի ինչի էր հավասար լոպիտալին, այս սկզնական առաջին թեորեմում, էսի ինչի էր հավասար։ Էլի։ Նույն ինչի եղել, էսի ինչ ուրիշ բանագրած, լոպիտալը ես չէր ասում։ Սաման x-ը ձգտում է fx բաժանած gx-ը, լոպիտալը ասում էր ինչի է հավասար։ Հոսքով կարամ հետ գնամ, հետ գնալով ավելի արագ կլինի ճիշտը։ Լոպիտալը ասում էր, սահման fx բաժանած gx-ը ձգտմաց է, ասես սահման x-ը ձգտմաց է f'x բաժանած g'x։ Այս սահմանին է հավասար, այս սահմանը, այս սահմանին է հավասար։ Իսկ ստեղ ինչ է ասում, սա special case-ում։ Ստեղ արդեն սահման չկա։ Հա, ստեղ։ Ասմա սահման x-ը ձգտում է fx բաժանած gx-ը, ասա f'a բաժանած g'a։ Այս special case-ը այն դեպքում է, եթե f-ն էլ 0-ի հավասար, g-ն էլ 0-ի հավասար, f'-ն, g'-ն գոյություն ունի, այդ դեպքում էսի կարող ենք օգտագործել։ Այս եկեք ապացուցենք։ F'-ան ինչի է հավասար, ստացանց այս սահմանման, սահման x-ը ձգտում ա, f(x)-անաց ա, եվ ժանց x-անաց ա։ G'-ան ինչի է հավասար, նույն է սահմանին, g(x)-անաց g-ա, x-անաց ա։ Հիմա որ իրար բաժանենք, x-անաց ա-երը կկրճատվեն։ Կմնա fx անաց fa բաժանած gx անաց ga, սահման x-ը ձգտում է a, f'a բաժանած g'-ա։ f-ան տված է, որ 0-ի է, g-ան տված է, որ 0-ի է, տեղադրում ենք, հետևաբար հավասար է սահման x-ը ձգտում է a, fx բաժանած gx։ Պարզ է։ Սաման x-ը ձգտում է fx բաժանած gx-ն է, հավասար է f'-ն բաժանած g'-ն։ Այս է լոպիտալի կանոնն է։ Այլի շատ կարևոր է այս կանոնն էլ, որ իմանաք, ու այս անորոշ ածանցյաները, որ կարենաք հաշվեք։ Եթե հարցեր կան, կարող եք հարցերը տալ։ Եղավ, եթե հարցեր չկան, ուրեմն կհանդիպենք հաջորդ դասին, երևի ուրբաթորը, ձեզ նախորդ կտեղեկացնեմ։ Իսկ ինչ ենք անել ուրբաթ։ Չգիտեմ, երևի machine learning։ Եղավ, ձեզ ժողովուրդ, առայժմ կհանդիպենք հաջորդ դասին։ Հաջորդ։ Հաջորդություն։